Աստծու ներկայացուցիչն է երկիր մոլորակի վրա։ Դա ես կհասկանայի, եթե աներ տղամարդ, բայց որ արել է կինը, ես դրան կին չեմ կարող անվանեմ։ Իսկ միջազգային ազգերի կազմակերպությանը ես կանվանեմ միջազգային ազգերի կոռուպցիոն օրգանիզացիա, որտեղ կոռուպցիան ուտում է ու իրանք ուզում են խաղաղություն երկիր մոլորակի վրա։ Տականքներ, դուք մարդկությանն եք ոչնչացնում։ Դուք ոչնչացնում եք մարդկությանը։ Դուք արդեն ձեր կանաչ թղթով սպանեցիք Աստծու հասկացողությունը, ցարքեցիք Տեր Աստված կանաչ թուղթը։ 35,000 երեխա կոտորվեց Գազայում, 150,000 արցախցի մնացին անտուն, անհայրենիք, ու դուք հիմա խոսում եք, փողերն եք ուտում աշխարհի, հարամը լինի, չեք վայելելու, ոչ մեկդ, ոչ ստեի տականքները, որ լռում են, ոչ դրանք, չեք վայելելու, հավատացեք բառերիս։ Մենք հələ մեռած չենք։ Մենք 90-ականների, մենք անցյալ դարի ծնունդ ենք, մեր մեջ կա սեր, մեր մեջ կա հայրենիք, ու մենք հələ ապրում ենք։ Մեզ չեք չոքացնի։